Այս օրվանում տեղի ունենալու Թուրքիայի հարավարևելյան շրջանում քուրդինյալների եւ թուրքական բանակի միջև տեղի ունեցած բախումների հետևանքով սպանված 24 թուրք զինվորների հուղարկավորությունը։ Իրաքի հետ սահմանային շրջաններում, ինչպես նաև Իրաքի հյուսիսում, թուրքական զորամիավորումները շարունակում են զինված օպերացիան ընդդեմ քրդական աշխատավորական կուսակցության զինյալների։ Համապատասխան որոշում տվել է Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայյիպ Էրդողանը, ով 3 հետաձգել էր իր պաշտոնական այցը Ղազախստան։ Միևնույն ժամանակ հազարավոր մարդիկ դուրս են եկել Ստամբուլի եւ Անկարայի փողոցներ իրենց դժգոհությունն արտահայտելու թուրք զինվորների սպանության առնչությամբ։ ՀԱԿ-ի գլխավոր քարտուղար Բան Կի-մունը հանդես է եկել հայտարարությամբ, կոչանելով Անկարային եւ Բաղդադին շտապույտ լուծել քրդական հարցը։ Թուրքիայի հարավարևելյան եւ Իրաքի հյուսիսային շրջաններում տասնամյակներ շարունակ հանկախության ձգտող քրդական աշխատավորական կուսակցության զինյալների եւ թուրքական բանակի միջև տեղի ունեցած զինված հակամարտության հետևանքով ավելի քան 40,000 մարդ է սպանվել։